Ողջույն բոլորին, այս տեսանյութը լուսնային 6-րդ օրվա վերաբերյալ է, որը սկսվում է ապրիլի 13-ին ժամը 08:01-ից մինչև ապրիլի 14-ը ժամը 08:54։ Այսօր լուսինը կանգնած դիրք ունի ժամը 18:46-ից մինչև 21:45, այս ընթացքում փորձեք ոչինչ չանել, ոչ մի կարևոր գործ։ Օրվա գույներն են՝ երկնագույնը, մանուշակագույնը և սովորական կապույտը։ Օրվա քարերն են՝ գիացինտը, ցիտրինը և բիրյուզան։ Օրվա կարգախոսը դա ժամանակն է ամրապնդել, ոչ թե ոչնչացնել։ Օրվա օրվա խորհրդանիշը ավելի շուտ՝ ծիածան և ամպեր, նաև կրունկ, սուրբ, մարգարեական, թռչուն, իվիկ։ Հունարենի իհարկե, կրունկը խորհրդանշում է պասիվ կանացի սկզբունքը։ Գամայունը դիցաբանական արարած է, էք գլխով թռչուն, որը կարող է գուշակել ապագան։ Օրը կանցնի սահուն, հանգիստ, ուրախ և ոչ արագ։ Այսօր վստահեք ձեր ինտուիցիային և ձեր ներքին բնազդին։ Բարենպաստ օր է հետազոտական աշխատանքի, ուսման, գործնական և ընկերական շփումների, սիրո, ամուսնության և հոգևոր զբաղմունքների համար։ Երազները մարգարեական կլինեն և կարող են ցույց տալ գալիք ապագան։ 6-րդ լուսնային օրն ավելի լավ է անցկացնել հանգիստ, առանց կոնֆլիկտների, աշխատեք խուսափել աղմկոտ վայրերից։ Կարող վերանայել ձեր կյանքը, մտածեք ապագայի մասին և կհասկանաք ձեր կյանքի իմաստը։ Կունենաք նոր ծրագրեր, նոր մտքեր, նոր նպատակներ։ Լուսնային 6-րդ օրը բոլորը խոնարհաբար ընդունում են երկնքից եկած բոլոր պարգևները, թե լավը, թե վատը, և մենք ինքներս էլ հասկանում ենք, որ այն ինչին արժանի ենք, հենց դա էլ եկել է մեր կյանք։ Իրենց տված ամեն դաս շատ կարևոր է մեզ բոլորիս համար, նրա համար, որ երկրորդ անգամ նույն սխալը չենք անում, և նաև դա մեզ ավելի է ուժեղացնում։ Հնարավորության դեպքում հանգստացրեք ձեր մտքերը, դադարեցրեք ներքին երկխոսությունը և լսեք ինքներդ ձեզ։ Մտածեք միայն դրականի մասին։ 6-րդ լուսնային օրը ծնված մարդիկ հաճախ ունենում են բուժողի կամ էքստրասենսի ունակություններ։ Նրանք ունեն լավ զարգացած ինտուիցիա և ներքին հմայք։ Նրանց կոչումը մարդկանց օգտին ծառայելն է, սակայն հաճախ նրանց կարողությունն իհայտ են գալիս միայն կյանքի երկրորդ կեսին, երբ արդեն դժվար է փոխել քո կյանքի ուղին։ Ժամադրության համար բարենպաստ օր է, այսօր կարող եք սիրո առաջին քայլերն անել։ 6-րդ լուսնային օրվա ծնված մարդիկ մինչև վերջին օրերը լավ առողջություն են ունենում։ Նրանց համար, ովքեր երազում են հանգիստ, չափված կյանքի մասին, առանց ավելորդ աղմուկի, ապա հարսանի կարեք լուսնային 6-րդ օրը։ Ամուսնությունը հաջող կլինի, ամուսինները հիանալի կհասկանան միմյանց, իսկ եթե փոքր տարաձայնություններ լինեն, դրանք արագ կվերացվեն։ Կյանքը կանցնի հանգիստ ու սահուն, առանց թյուրիմացությունների։ Այսօրվա բեղմնավորված երեխան կսիրի երազել, մշտապես կերազի, նա ամբողջ կյանքի ընթացքում կցանկանա գտնել իդեալ, իդեալական մարդ, իդեալական տուն, աշխատանք և այլն։ Կարող է սիրել ճամփորդություն և մշտապես գտնվի ճանապարհներին։ Նա պատրաստ կլինի թողնել տունը առանց գումարի գնալ այս ու այն կողմ։ Լուսնային 6-րդ օրվա համար էզոտերիզմը նշում է, որ պետք չէ հանգստանալ փտած ծառի տակ։ Անգիտակից մարդուն չպետք է դիպչեք և ձեր կողքից հանեք այն, ինչ ձեզ ճնշում է։ Առողջություն, կարող եք այցելել կոսմետոլոգի մոտ, ցանկացած հակատարիքային պրոցեդուրա կտա լավ արդյունքներ։ Լուսնային 6-րդ օրը կրծքավանդակը, ուսերը, թոքերը և բրոնխները խոցելի են, օրը բարենպաստ չէ նաև ատամների բուժման համար։ Այսօրը սկսված հիվանդությունները վտանգավոր չեն և կարող են արագ բուժվել։ Ուշադիր եղեք, որպեսզի գրիպով չհիվանդանաք, այսօր հեշտ է հիվանդանալը։ Հարաբերություններում եղեք բարի և ջերմ, դրանով դուք կբարելավեք ձեր առողջությունը և նույնիսկ կերկարացնեք ձեր կյանքի օրերը։ Հիանալի օր է առօրյա խնդիրները լուծելու և տան շուրջը աշխատելու համար, ամեն ինչ հեշտությամբ կստացվի, իսկ տունը մաքրելը բացի կեղտից կմաքրի նաև տարածքի էներգիան։ Այսօր ոչ մի դեպքում մի ընդունեք, որ գումարը չարիք է, այլ մտածեք, թե ինչպես գումար աշխատել, այլ ոչ թե ծախսել, և այն կգա ձեզ մոտ։ Մտովի հեռացրեք բոլոր այն բացասական ծրագրերը, որոնք խանգարում են երջանիկ ապրել։
Դա կարելի անել նաև թղթով եւ գրիչով։ Թղթի վրա պետք է գրել. Ես մերժում եմ մտքերը, որոնք ինձ դժվարություններ են բերում։ Ես մերժում եմ գումարի պակասի մասին մտքերը։ Եվ այրեք այն ու թափեք մոխիրը։ Եվ կարող եք ասել, որ ես ընդունում եմ կյանքը իր բոլոր փոփոխություններով։ Իմ կյանքում տեղի ունեցող փոփոխությունները պետք է ապահով լինեն։ Նրանք ինձ երջանկություն եւ բարգավաճում կբերեն։ Վեցերորդ լուսնային օրը շատ լավ է նոր պայմանագրեր կնքելու, նոր բիզնես սկսելու, ձեռնարկություն գրանցելու համար։ Բոլոր ֆինանսական գործերը դրական արդյունք կբերեն։ Ընդհանուր առմամբ սա բիզնեսի համար լավագույն օրն է, ամբողջ լուսնային օրացույցում։ Դուք կարող եք պլանավորել եւ քայլ առ քայլ գնալ դեպի դա։ Այսօր պետք չէ պարտքով գումար տալ, քանի որ համարվում է, որ գումարի հետ մեկտեղ փոխանցում եք նաեւ ձեր դրամական հաջողությունը։ Ցույց տվեք ձեր տաղանդը եւ կարողություններն այսօր։ Վեցերորդ լուսնային օրը լավ ժամանակ է ֆինանսական հարցերն ու խնդիրները հաջողությամբ լուծելու համար։ Ոչինչ չի կարելի վաճառել։ Կարող է այդ գումարը շատ արագ գնալ։ Լուսնային վեցերորդ օրվա երազները ուրախ են եւ շուտով իրականանում են, միայն թե պետք է գաղտնի պահել։ Եթե երեխան պատմել է ձեր իր երազը, այն նույնպես պետք է գաղտնի մնա։ Սանրվածք, այսօր շատ բարենպաստ է կտրելու համար ձեր մազերը, կարող եք նաև շերտեր կտրել։ Եթե կտրեք այսօր ձեր մազերը, ապա մոտ ապագայում ֆինանսական նոր հնարավորություններ կստանաք, նոր ուղիներ կբացվեն ձեր առջև։ Բացի դա էլ այսօրվա կտրվածքը և սանրվածքը կբարելավեն ձեր առողջությունը։ Այսօրվա կտրված մազերը բավականին արագ են աճում։ Եթե ամեն ամիս կտրատեք ձեր մազերը, ապա նա կտա նոր և հարմարավետ կյանք ձեզ։ Մազերի ներկում։ Այսօր բարենպաստ չէ մազերը ներկելու համար։ Անգամ արմատները ներկելով կարող է ֆինանսական էներգիան նվազել։ Կարող եք մեկ այլ օր ներկել ձեր մազերը։ Այսօրը նաև շատ բարենպաստ է բարեգործություններ անելու և բարեգործական ներդրումներ անելու համար։ Կարող եք առաջ տանել ցանկացած պրոյեկտ, որը հասարակական շահերից կբխի և բացեք որևէ ասոցիացիաներ։ Այսօր ովքեր միայնակ են, կարող են գտնել իրենց երկրորդ կեսին։ Սիրեք միմյանց, բայց մի շղթայեք մեկդ մյուսին։ Ինչպես օրն է խորհրդանշում, միմյանց կերակրեք, բայց մի կտորից մի կերեք։ Այնպես արեք, որ ձեր սիրելին իրեն երջանիկ զգա, չէ՞ որ մենք երջանիկ ենք, երբ մեր դիմացինն է նաև երջանիկ։ Օրը ոմանց թույլ է տալիս կանխատեսումներ անել, եթե իհարկե ծնվել են այսօրը։ Նրանք կարող են իրենց և դիմացինի ապագան գուշակել։ Վեցերորդ լուսնային օրը ծնված մարդը ուզի թե չուզի էներգիայի հաղորդիչ է։ Դրա համար պետք է զգուշ լինեք, որ ձեր էներգիան չկլանան։ Պետք է կարողանաք պաշտպանել ձեր էներգիան չարերից։ Այսօրվա ծնվածների համար սերն ու ներդաշնակությունն ավելի կարևոր է, քան նյութական բարեկեցությունը։ Այգեգործություն։ Այսօր կարող եք անել ձեր այգում ամեն ինչ, այնինչ որ կցանկանաք։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Հարաբերությունների կառուցում, տնային աշխատանք, հանգիստ աշխատանք, վերապատրաստման ավարտ, խոշոր գնումներ և ներդրումներ, չափավոր ֆիզիկական ակտիվություն։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ վաճառել կամ տալ ինչ-որ բան և չափից շատ ուտել։ Եվ օրը շաբաթ է, Սատուրնի օրն է, օրը շատ հարմար է շաբաթն ամփոփելու, նոր նպատակներ գտնելու և սխալներ ուղղելու համար։ Եվ այսօրը շատ հարմար է նաև իդեալական ժամանակ է, որպեսի խնդիրները լուծեք, այն եւ իհարկե այն խնդիրները, որոնք որ խիստ կենտրոնացում եւ նվիրվածություն են պահանջում։ Բայց մի մոռացեք, որ Սատուրնը նաև սահմանափակումների եւ փորձությունների մոլորակ է եւ կարող է եւ շաբաթ օրը որոշակի դժվարություններ առաջանալ։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։